Ողջույն բոլորին։ Այսօր միասին կգործենք այս նորածնի շորիկը, որը կարող եք օգտագործել նաև ֆոտոսեսիայի համար։ Ինքը նախատեսված է 0-ից 1 ամսական երեխայի համար։ Այստեղ հետևում կոճակով է, այսպես անցքով։ Գործված է հելունով։ Մեկ ռազմեր մեծ գործելու համար ընդամենը կարող եք այս շարքերը մի քիչ ավելի մեծանել եւ սա ավելի շատ։ Ես ընթացքում ձեզ ասում եմ. Մեկ շարք էստեղ, մեկ շարք էստեղ կամ ավելի շատ։ Գործել եմ 3.5 համարի հելունով եւ այս թելով 100 գրամը 250 մետր մնացել է ընդամենը այս երևի 50 գրամ օգտագործել եմ։ Ինքը պոլի ակրիլ է, բայց դուք կարող եք նաև գործել բամբակյա թելով, մի քիչ ավելի փափուկ լինի գործելու համար։ Այստեղ փոքր բանտիկ եմ ծաղիկ եմ արել, բայց ինչ որ աստղիկի ավելի շատ նման, ոչինչ, մի քիչ տեսքը փոխում եմ։ Բավական հեշտ եւ արագ է գործել։ Ինքը շատ փոքրիկի է։ Հիմա չափսերը ես ասեմ եւ սկսենք գործել։ Ընդհանուր երկարությունը, եթե վերցնենք ամենաերկար գործվածքից, 23 սանտիմետր, գոտկատեղը 18, այս վզի հատվածը 9 եւ առանձին յուպկան ես ձեզ ասեմ 13 սանտիմետր։ Դուք արդեն կարող եք ձեր ցանկացած չափսով անել, ես ձեզ հետո ցույց կտամ ավելի մեծ տարբերակը եւ ավելի դժվար տարբերակը։ Սա մի փոքր սկզբի համար սկսեցինք, հետո որ ավելի բարդ աշխատանքներ գործենք։ Դուք արդեն այս սխեման կարողանաք ինքնուրույն գործել, հետո արդեն կշարունակենք տարբեր գործվածքներով։ Բացարձակ դժվարություն չկա գործելու համար, ես մոտավոր մանրամասն վերևը ցույց եմ տալիս։ Այսպես շարունակենք գործել այս գեղեցկությունը, ինքը այնքան փոքր է։ Սկսենք գործել։ Ուրեմն գործելու ենք նման թելով, բաց վարդագույն, 100 գրամը 250 մետր, ինձ մոտ 100% պոլիակրիլ է, դուք կարող եք նաև վերցնել բամբակ, ինք համարը չգիտեմ հարկավոր է թե չէ, երևի թե սա է, որովհետև ինքը գերմանական թել է, ես այդքան չեմ հասկանում։ Գործելու ենք 3.5 համարի հելունով եւ այստեղ ես սխեմա եմ գծել, գործելու ենք այս սխեմայով։ Սովորաբար նման գործվածքները, որ վերևից են սկսում, այստեղ մեկ ավելացումներ է լինում, այստեղ առանձին մեկ օղակ գործում են, բայց իմ գործվածքի մեջ չկա այդ մեկերը, քանի որ երբ որ մեկերով ենք գործում, ինքը մի փոքր այսպես ոնց որ քառակուսի է գալիս այս հատվածը, հա, ոնց որ այսպես է, այս հատվածը քառակուսի է գալի վզի, իսկ իմ գործվածքով վիզը ավելի շատ կոր է լինելու, դրա համար մենք այստեղ այս ավելացումները չենք անելու, մենք ուրիշ ձև ենք անելու։ Մեզ ընդհանուր հարկավոր է 48 օղակ, 7-7 դիմացի համար, 10-10 եւ 14 հետեւի համար, այս 10-երը թևերն են, ուրեմն սա 0-ից 3, այստեղ նշել եմ 3.5 համարի հելուն, 100 գրամը 250 մետր։ Ես հավաքել եմ 48 օղակը, հիմա բարձրանում ենք 2 օղակ, 1,
2. Հաշվում ենք 1, 2, 3 և 4-ից թելենք վերցնում, գործում ենք թելով սյուն։ Այստեղ արդեն մենք ունենում ենք 2 սյուն։ Հիմա գործում ենք 3-ը։ Երեք, չորս, հինգ, վեց և 7։ Ահա, մեր անկյունին էլ հետը լինում է 7 թելով սյուն, 2 օղակ և անմիջապես կողքից գործում ենք 10 թելով սյուն, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 և 10։ Հիմա կրկին 2 օղակ թելենք վերցնում և կրկին հաջորդից գործում ենք մեր 14 թելով սյունը, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13 և 14։ Ահա, 2, 4, 6, 8, 10, 12, 14, այստեղ 7, 10 և 14։ Հիմա կրկին 1, 2 օղակ և անմիջապես կողքից գործում ենք 10 թելով սյուն, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 և 10։ Կրկին 2, 4, 6, 8, 10։ Կրկին 2 օղակ, 1, 2, և շարունակում ենք մեր 7 թելով սյունը, 1, 2, 3, 4, 5, 6, 7. Ես էստեղ երևի մի փոքր ավել եմ հավաքել, հիմա ոչ մի խնդիր չի, ինչպես ենք բաց թողնում այս ավելը։ Մենք այսպես քանդում ենք իրան, ահա, վերջ։
Շարունակում ենք գործել, 1-2 բարձրանում ենք, պտտեցնում այդ աշխատանքը, և երկրորդ օղակից 1, սա արդեն 1-2, հա, 3, 4, 5, 6, 7, հիմա այս անցքից գործում ենք 1, 2 օղակ և երկրորդը։ Շարունակում ենք գործել մինչև մյուս անցքը։ Չեք մոռանում, անպայման այս վերջինն էլ եք գործում։ Հիմա անցքից 1, 2 օղակ և նույն անցքից ևս 1-ը։ Շարունակում ենք։ Գործում ենք մեր 14 թելով սյուները։ Այս վերջինն էլ անպայման և կրկին 1 անցքից 2 թելով սյուն, 1-2 օղակ և նույն անցքից ևս 1 թելով սյուն։ Շարունակում ենք։ Սա մեր արդեն թևն է, հա, 10 թելով սյունը, հիմա 1 անցքից 1, 2 օղակ և նույն անցքից ևս 1-ը, ահա, հիմա սա էլ գործենք, այստեղ չենք մոռանում, որ այս վերջինն էլ պետք է գործենք, քանի որ սա մեր 7-րդն է։ Այս պահին ինքը արդեն այսպես է, հիմա ինքը քիչ-քիչ պետք է արդեն մեծանա։ Հաջորդ շարքը 1-2 բարձրանում ենք, պտտեցնում և կրկին երկրորդից գործում։ Գործում ենք մինչև մեր անցքը։ Ահա, անպայման սա էլ ենք գործում այս վերջինը, հիմա մեզ մոտ ավելացում պետք է լինի, այսքան 2, 4, 6, 8, ամեն շարքում 2-ական ամեն կողմից 1-ական ավելացում է լինում։ Հիմա 1 անցքից գործում ենք 2 օղակ և նույն անցքից ևս 1-ը։
Շարունակում ենք գործել, հիմա գործում ենք մեր թևը։ Հիմա այստեղ կհաշվենք ու տեսնենք քանի ավելացում է եղել մեր 10 օղակից, 10 սյունից։ 2, 4, 6, 8, 10, 12։ Առանց սա չենք հաշվում։ Հաշվում ենք միայն սա։ Ամեն կողմից մեկական ավելացումներ է լինում։ Շարունակում ենք կրկին։ 1 անցքից գործում ենք 1, 2 օղակ եւ եւս 1-ը։ Շարունակում ենք գործել մինչեւ այստեղ։ Մինչեւ գործում ենք այս վերջին սյունը կրկին։ 1 օղակ, 1 սյուն, 2 օղակ և 1 սյուն։ Շարունակում ենք։ Սա մեր թևն է։ Գործում ենք կրկին մինչև վերջին սյունը եւ անցքից 1, 2 օղակ եւ կրկին 1 եւ շարունակում ենք գործել մեր մնացած գործվածքը։ Մեր այս վերջինը անպայման չենք մոռանում, միշտ գործում ենք։ Հիմա 1, 2 եւ կրկին շրջում ենք։ Այս պահին նայեք ինչպես արդեն գործվածքը։ Հիմա հաջորդ շարքը։ Կրկին նույն գործողությունն ենք անում։ Առաջինը թողնում ենք երկրորդից։ Շարունակում ենք գործել։ Մի փոքր էլ ցույց տամ եւ գործենք ինքնուրույն, քանի որ դժվարություն չկա։ Հասնում ենք մինչեւ մեր այս վերջին թելովսյանը եւ արդեն անցքից գործում 1 թելովսյուն, 2 օղակ եւ կրկին 1 թելովսյուն։ Այսպես գործում եք բացի սա 1, 2, 3, 4 եւս 3 շարքեր եւ արդեն կվերադառնանք։ Արդեն նայեք 1, 2, 3, 4։ Մեզ հարկավոր է 7 շարք։ Կվերադառնանք 7 շարքից։ Կարծում եմ հեշտ է, եթե հարցեր կառաջանան, կարող եք ինձ գրել, բայց հասնում եք մինչև այստեղ եւ արդեն անցքից գործում 2, 1 թելովսյուն, 2 օղակ եւս 1 թելովսյուն։ Ամբողջ անցքերից։ Ահա, պետք է ստանաք նման գործվածք։ Հիմա նայեք ինքը այսպես։ Ինքը այս հատվածը կորա լինում ավելի շատ, քան այսպես քառակուսի։ Եթե միանգամից դուք իրան 1 անցքից 2 հատ գործեք, ինքը միանգամից այսպես քառակուսի է դառնում, իսկ այսպես ինքը կորանում է։ Ահա, սա մեր փոքրիկի
բլուզը, հա, հիմա այս հատվածը նայեք, սա թևերն է, հիմա մենք պետք է ամրացնենք իրար, բարձրանում ենք երկու օղակ, գործում ենք մինչև այս անցքը, մինչև այստեղ գործում ենք, ահա, հիմա, նայք, այս սա մեր դիմացն է, սա թևը, մենք արդեն հասել ենք այս անցքին, հիմա ինչպես ենք անում, սա ընդհանուր թևն է, թևը այսպես ծալում ենք, տեսնում եք, ահա, սա դիմացն է, սա թևը, այսպես դիմացով ծալում ենք և այստեղից և այստեղից ահա, գործում ենք մեկ օղակ, մեկ թելով սյուն, շարունակում ենք, դրովպը, այո, ճիշտ եմ վերցրել, շարունակում ենք գործել, գործում ենք մինչև հաջորդ այս անցքը և վերադառնում, նայք, ահա, հիմա գործում ենք մինչև այս անցքը, հիմա հասել ենք արդեն այս մյուս անցքին, կրկին, սա թևն է, սա դիմացը, սա հետևամասը, կրկին այսպես ծալում ենք, և երկու անցքից, նայք, մեկը այս անցքից, մյուսը այս անցքից, գործում ենք մեկ թելով սյուն, և շարունակում ենք այս երկրորդ գործվածքից, գործում ենք մինչև վերջ, ահա, նայք ինչ գեղեցկություն ենք ստացել, ահա, ուրեմն այստեղ էլ մենք կավելացնենք հետո, նախշ կավելացնենք մեկ շարք, որպիսի կոճակները տեղադրենք, հիմա նայք, ուրեմն մենք գործեցինք ընդհանուր վերևը 8 շարք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 7 շարք գործեցինք ավելացումներով և մեկ շարք էլ միայն ամրացրեցինք իրար, հիմա գործում ենք մեր յուպկան, մեկ, երկու, երեք, չէ, մեկ, երկու, երեք, չէ, ամրացնում ենք իրար նոր, ուրեմն, այստեղ, այս մեր վերջին օղակից, այսպես, մի քիչ դժվար է, բայց, ահա, այսպես, ամրացնում ենք իրար և բարձրանում 1, 2, 3 և նույն այս անցքից գործում ենք ևս երկրորդը, 1 օղակ և նույն անցքից ևս երկուս, 1 և երկուս, բաց ենք թողնում 1, 2 օղակ և երրորդից կրկին, 1, 2, 1 օղակ,
1 օղակ եւ նույն անցքից եւս 2 1 եւ 2 գրկին 1 2 բաց ենք թողնում երրորդից 1 2 1 օղակ նորից նույն անցքից 1 եւ 2 գրկին 1 2 բաց ենք թողնում երրորդից 1 2 1 օղակ նույն անցքից 1 եւ 2 այսպես գործում ենք մինչեւ այստեղ 2 1 2 բաց ենք թողնում երրորդից 1 2 երրորդից գործում ենք 1 2 1 օղակ 1 2 Ահա, հիմա, նայք, այստեղ արդեն մնացել էինք 1, 2 և պետք է արդեն երրորդը գործենք, հիմա դե արդեն պետք է ձեզ մոտել, նույնպես մնա վերջում 2 օղակ, ամրացնում ենք այս վերջին սյանը, և ուզում եմ մի բան ասել, որ եթե սա շատ փոքրի է, և եթե ուզում եք մոտավոր 3 ամսեկանի համար, կարող եք այստեղ մեկ շարք ավել գործել, սա, ոչ թե 7 անել, այլ 8, 8-ից հետո նոր գործել, իրար ամրացնել, և յուպկանել, 1, 2 շարք արդեն կարող եք ավել անել, կախված թե ինչքան եք ուզում, որ ինքը ցածր լինի, հա, կամ երկար, կարճ, հիմա, մենք եւս մեկ շարքել ենք գործելու, այնպես որ ինչպես որ գործեցինք այստեղ այսպես մոտենում ենք այս անցքին բարձրանում ենք 1 2 3 նույն անցքից գործում ենք կրկին 1 1 օղակ եւ 1 2 Այստեղ ունեցանք 4 թելով սյուն։ Հաջորդը գործում ենք այս մեջ տեղից 1 2 1 թելով սյուն եւ նույն անցքից եւս 2 թելով սյուն։ Այսպես նույն այս անցքերի միջով բոլոր Այստեղով չեք գործում, միայն իրանց վրայով, գործում եք մինչև այստեղ։ Սա մեր նախշի երկրորդ շարքն է, այստեղ ամրացնում ենք կրկին իրար, կրկին մոտենում ենք այս անցքին, Այսպես. Այս շարքում եւ մնացած եւ այսինքն 5 շարք գործելու եք այնպես, ինչպես որ հիմա ես ցույց եմ տալիս. 1 2 3 նույն անցքից 1 2 այսինքն եղավ 3 1 օղակ եւ նույն անցքից կրկին 1 2 3 1 անցքից ունենալու եք 1 2 3 1 օղակ 1 2 3 կրկին այստեղ այս մյուս անցքից 1 2 3 1 օղակ եւ նույն անցքից 1 2 եւ 3 Գործում ենք այսպես 5 շարք։ Գործում ենք 1 անցքից ոնց որ 6 3 այս կողմ 1 այստեղ 6 թելով սյուն։ 5 շարք։ Սա էլ հետը 5 շարք։ Ահա, գործեցինք 5 շարք, միայն
երկու շարք նայել եւ 1 2 3 4 5, բայց այս չափսը ինձ դուր չի գալիս, մենք եւս երկու շարք, այո, երկու շարք եւս կգործենք, նույն 3 հատ, հա, այսպես 3 3 սյուն, 1 թել, 3 սյուն, եւս երկու շարք էլ գործենք եւ կվերադառնանք։ Ինձ թվում է եւ թելից է հնարավոր է, մի քիչ ինձ համար ինքը փոքր է այս հատվածը։ Եվս երկու շարք էլ գործենք, վերադառնանք եւ տեսնենք ինչպես է չափսը։ Ահա, ավելացրեցինք այստեղ, եղավ երկու հատ նույն գործվածքից եւ 1 2 3 4 5 6 7 7 հատ, 7 շարք, 3 3 3 Հիմա գործում ենք այս շարքում մոտենում ենք այստեղ անցքին, բարձրանում ենք 1 2 3 օղակ եւ 1, այսինքն սա 2, հա, 3 եւ 4, 1 օղակ եւ 4 թելով սյուն նույն անցքից, ունենում ենք այստեղ 8 թելով սյուն եւ 1 օղակ։ Հիմա հաջորդը 1 2 3 4 1 օղակ եւ 4 թելով սյուն 1 անցքից, 2 3 եւ 4։ Այսպես գործում ենք ամբողջությամբ մինչև այստեղ, ամեն այստեղից, ամեն մեջտեղից գործում ենք 4 1 2 3 4 1 օղակ եւ 1 2 3 4 այ ամբողջ այսպես։ Ահա, մենք վերջացրեցինք, այստեղ ամրացրել եմ արդեն։ Ահա, սա մեր փոքրիկի փոքրիկ շորիկը։ Հիմա այստեղ թելը կտրում ենք արդեն։ Եթե ցանկանաք, արդեն կարող եք այստեղից էլ եւս 1 շարք ավել գործել, բայց կարծում եմ կարիքը չկա։ Ահա, հիմա մենք կմշակենք այս վզի հատվածը ինչպես։ Հիմա, ուրեմն, սա դեպի դուրս, հա, հիմա, նայեք, այստեղ դեպի ներս վերցնում ենք աջ կողմի մեր հետևամասը, հիմա այստեղ մենք կապենք անում, գտնում ենք մեր առաջին այս օղակը, անցկացնում ենք այս մեր կապարած օղակը իրա միջով, այսպես, բարձրանում ենք 1 օղակ, ձգում ենք, եւս 1-ն ենք բարձրանում, հիմա սա այս առաջինը մենք ձգում ենք, երկրորդը բարձրանում ենք, հիմա մենք գործելու ենք թարս, ոչ թե դե արդեն այս կողմ, հա, հիմա մենք գործում ենք դեպի այս կողմ, գտնում ենք հաջորդ երկրորդ մեր օղակը եւ այսպես գործում, նայեք, մտցնում ենք, հանում այստեղից, պտտեցնում եւ գործում։ Հիմա այս երրորդը մտցնում ենք,
թելը վերցնում, հանում։ Սա կարծես կոչվում էր ռաչի շագ, հա, ինչ որ հետ դարձ, այդպես է կարելի ասել, այդպես է կոչվում։ Ամեն հաջորդ օղակից, այսպես պտտացրած, կարծես մենք գործում ենք։ Գրկին այստեղից։ Այս կողմում նայեք ինչպես է երևում և այս կողմում ինչպես։ Գրկին, նայեք, այսպես մտցնում ենք հաջորդ սյան, այս գլխավերևում, այստեղ նայեք, հյուսքերը երևում են։ Մտցնում ենք, թելը վերցնում, հանում ենք դուրս և երկուսը միասին այսպես գործում։ Բավականին հեշտ է։ Հիմա հաջորդը, հաջորդը և այսպես ամբողջությամբ պետք է գործենք։ Կարող եք նաև թողնել այս երեսով, նայեք ինչպես է լինում, բայց ինձ ավելի շատ դուր է գալիս սա, ինքը չհասկացվող նախշ է, հա, այսպես եզրերում լինում։ Գրկին հաջորդը հանում ենք և գործում, այսպես։ Գործում ենք ոչ թելով սյուներ, պարզապես հետ ենք գնում, առաջ գնալու փոխարեն։ Ու շատ ձիգ չենք գործում, աշխատում ենք իրան մի քիչ թույլ գործել։ Այդպես ամեն անցքից այսպես գործում ենք, ինքը կարծես այսպես պտտված ինչ-որ, նայեք այս հատվածը։ Եվ ներսից, եթե ձեզ դուր կգա, կարող եք հենց այս երեսից թողնել։ Ինձ թվում է տղաներին ավելի հարմար կլինի դա, աղջիկների համար սա ավելի նուրբ է։ Հիմա այսպես շարունակում ենք մինչև վերջ, երևի թե այս հատվածն էլ այդպես կգործենք, որպեսզի էլի սիրուն լինի, որովհետև այստեղ մենք ընդամենը մեկ կոճակ ենք տեղադրելու, այսպես որ ինքը կլոր բացվածք ունենա։ Իրանք շատ պարզ երևում են այս օղակները։ Ինձ թվում է ֆոտոսեսիայի համար սա շատ հարմար է, գործենք միասին նաև իր համար աբադոկ։ Այնտեղ նշել էի 0-ից 3, բայց սա ամբողջ նորածնի համար է, 0-ից 1 ամսեկան, հենց երբ որ արդեն երեխան ծնվել է, դրանից հետո արդեն սա իրեն փոքր կլինի։ Նայեք ինչպես է լինում, ինքը շատ նուրբ մշակելու ձև է սա, շատ նուրբ է լինում, այս կողմում էլ այսպես,
Հիմա հասնենք այստեղ, երևի շարունակենք գործել, որ այդպես չմնա այս հատվածում։ Նաև եթե ցանկանաք, կարող եք թևենել այդպես անել, դա արդեն ցանկության դեպքում։ Եվ այստեղ այս վերջինը։ Պտտեցնենք։ Հիմա ամեն այս մեր սյուների միջով մենք կարող ենք անել երկուական նման պտտեց նման գործվածք, մեկ և երկուս, ինքը բավականին լայն է, ամեն կարելի է այսպես անել, մեկը մեջից, մեկ այստեղից, որ շատ մեծ անցքեր չունենանք։ Այս թելն էլ հետը կարելի է նաև գործել։ Ահա, եւ հիմա նայեք այստեղ, որ այսպես անցք կա, երկրորդը կարելի է այստեղով անել, որպեսզի այս հատվածում շատ մեծ անցքեր չլինեն։ Հիմա սա այստեղ կրկին այսպես, այստեղ այս սյունից եւ այստեղ իր փոքր անցք կա։ Այսպես կործելով իջնենք եւ այս հատվածում ինձ թվում է ավելացում պետք չի անել։ Ինչպես որ կա, այդպես կգործենք, հիմա միասին շարունակենք։ Այստեղ այս թելը արդեն կկտրենք մենք, մեզ հարկավոր չինա արդեն։ Այստեղ արդեն մենք իրար ենք ամրացրել մեր այս հատվածն է։ Այստեղ եթե նայեք, այստեղ անցք կա, այսա։ Միանգամից հիմա մենք կգործենք այդտեղ։ Այ այստեղ։ Որ արդեն գործվածքը ձեր ձեռքում լինի, դուք ինքներդ կկողմնորոշվեք ավելի շատ ինչպես գործել։ Հիմա արդեն այս մյուս շարքում նայեք տարբերություններ կան։ Հիմա մենք, որ մեր գործվածքը չձգքի, ոչ էլ լայն լինի, այս հատվածից կարելի է մեկ հատ անել, որովհետև այսա արդեն մի քիչ շատ է լինում։ Հիմա ստուգենք։ Գործենք միանգամից այս հաջորդ սյան միջով։ Կրկին այստեղ էլի անցքը կա։ Մեկը կարծես թե ոնց որ հանում ենք սյան արանքից, մյուսը այդտեղ կողքը փոքր անցք կա այդտեղից։ Ահա, հիմա այս անցքից
Եվ այս կարևորը մեկ անցքից երկու հատ չհանեք, որպեսզի անցքը ավելի շատ չմեծանա։ Մնացածը ինչպես կցանկանաք, այդտեղից էլ հանեք։ Այդտեղից էլ կարող եք գործել։ Այս մյուս կողմը ավելի դժվար է, որովհետև մի քիչ ավելի վատ է երևում։ Այս սյուների այս հատվածները, այս նայեք, հիմա այս անցքը ոնց որ խճճում է ավելի շատ։ Մնաց երկու, եվս մեկը, վերջ, և հիմա արդեն կարող ենք այսպես պտտեցնել իրեն, այսպես հանենք և կտրենք։ Ցանկության դեպքում նշում եմ, կարող եք նաև թևերն էլ նման գործվածք անել, նայեք ինչքան նուրբ է ինքը։ Եվ այստեղ այստեղ կարող ենք կոճակ անել այս հատվածում, այսպես ամրացնել, բայց նաև կարող ենք այս հատվածում երևի չպետք էր շտապել կտրել, այստեղ մի քանի օղակ կանենք, որպիսի կոճակը ամրացնենք։ Երկու, երեք, չորս, հինգ, վեց, ինձ թվում է վեցը բավական է, և այս կողքից այսպես պարզապես, ահա, ույ, ամրացնենք, և կտրենք։ Այստեղ ուրեմն ես փոքր կոճակ եմ պատրաստել, ինքը ավելի լավ է, որ նուրբ լինի, քան դրա համար հարկավոր է, որ ինքը հնարավորինս լինի նուրբ։ Հիմա շատ սովորական այսպես ասեղով մենք կկարենք և միասին կգործենք հիմա փոքր, սա ինքնուրույն կարենք, կարծում եմ կարիք չկա այդպես ցույց տալու, ինչպես են կոճակ կարում, և կվերադառնամ, մենք միասին կգործենք շորիկի համար փոքր բանտիկ։ Ահա, այսպես մեկ կոճակով ընդամենը այսպես ամրացնում ենք, այստեղ իրանց թիթիզիկների համար թող բաց լինի, եթե ֆոտոսեսիայի համար է ինքը, որ այսպես գեղեցիկ երևա մեջքը, իսկ հիմա այստեղ մի փոքր բանդ երևի չէ, ծաղիկ անենք, բանդիկի ծաղիկի համար երևի ավելի շատ ծաղիկ կանենք, որովհետև բանջիկը մեկ այլ հագուստի վրա ինձ թվում է բանջիկ ավելի մեծ կլինի։ Ամիգուրիմը օղակ ենք անում, բարձրանում ենք 1, 2, 3, գործում ենք 1 թելով սյուն, գործում ենք հիմա ինչպես, ուրեմն, առաջինը այս թելից, թել ենք վերցնում երկրորդից,
Թել ենք վերցնում երրորդից։ Երկու թել գործում ենք այսպես։ Մեկ, երկու, երեք, բարձրանում ենք երեք օղակ, առաջինից գործում ենք ոչ թելով սյուն։ Կրկին, երկու թել, գործում ենք մեկ, երկու, երեք։ Հիմա, մեկ թելով գործում ենք սկզբում առաջինը, հետո երկրորդը, հետո երրորդը։ Եվ գործում ենք երկու թելով սյուն։ Սա մեր մեկ ծաղիկը։ Կրկին գործում ենք մեկ, երկու թելով սյուն։ Երրորդը գործում ենք մեկ, առաջին թելից երկրորդ և երրորդ։ Հիմա երկու թել, գործում ենք երկու թելով սյուն։ Սովորական այսպես։ Բարձրանում ենք մեկ, երկու, երեք օղակ, առաջինից գործում ենք ոչ թելով սյուն։ Կրկին երկու թել, նույն անցքից մեկ, երկու, երեք։ Հիմա մեկ թել ենք վերցնում, գործում ենք սկզբում առաջին թելը, երկրորդ թելը և երրորդ։ Եվ գործում ենք երկու ոչ թելով սյուն։ Սա եղավ մեր երկրորդ ծաղիկը։ Կրկին մեկ, երկու թելով սյուն։ Երրորդը գործում ենք առաջին, երկրորդ և երրորդ։ Երկու թել ենք վերցնում, գործում ենք սովորական երկու թելով։ Մեկ, երկու, երեք, առաջինից անցկացնում ենք, գործում ենք ոչ թելով սյուն։ Կրկին երկու թել, մեկ, երկու, երեք, գործում ենք առաջին, երկրորդ, երրորդ և երկու թելով սյուն սովորական։ Սա եղավ մեր երրորդ ծաղիկը, ծաղիկի թերթիկը այսպես։ Եվս մեկ, երկու, երրորդը գործում ենք մեկ, երկու, երեք, հաջորդը երկու թելով, մեկ, երկու, երեք։ Երեք հատ օղակ ենք բարձրանում, գործում ենք ոչ թելով սյուն։ Կրկին երկու թել, մեկ, երկու, երեք։ Մեկ թել, գործում ենք առաջին թելից երկրորդ և երրորդ։ Եվ երկու սովորական թելով սյուն։ Հիմա կրկին երկու թելով սյուն, երրորդը, երրորդը գործում ենք առաջին թելից, երկրորդ թելից և երրորդ։ Եվ հիմա երկու թել, սովորական թելով սյուներ և երկու, երեք, առաջինից գործում ենք ոչ թելով սյուն։ Կրկին երկու թել, մեկ, երկու, երեք, հիմա առաջինը,
Հետո երկրորդ եւ երրորդ եւ երկու թելով սյուն։ Այստեղ մենք հիմա մի փոքր իրեն երկու այստեղ եւ ամրացնում ենք այստեղ այս առաջինին։ Թելը կտրում ենք, մեզ հարկավոր է փոքր, շատ մեզ մեծ հարկավոր չի։ Հիմա մենք սա պետքա ձգենք։ Հնարավորինս ձգում ենք։ Եղավ փոքր ծաղիկ այստեղ։ Կարող ենք այստեղ ինչ-որ քար տեղադրել, հիմա ես քար գտնեմ։ Ահա, ես այստեղ այսպես կոճակ եմ ամրացրել եւ իրան այսպես փոքր աստղիկ ծաղիկ եղավ։ Կարելի է այսպես անել։ Ահա, ուրեմն այդ կոճակները այսպեսի տեսք ունեն, նայեք ինքը։ Հետևամասը սովորական, դիմացը այսպես քարեր են, ավելի բաց երանգը ցույց տամ։ Այսպես կարող եք նաև քար սովորական տեղադրել, ինչպես որ կցանկանաք։ Ահա, սա դիմացը, սա հետևամասը։ Ահա, մեր փոքրիկի համար նախատեսված նորածնի շորիկը։ Այսօր այսքանը։ Եթե ձեզ դուր է գալիս իմ ալիքը, բաժանորդագրվեք և սեղմեք զանգակի կոճակը, որպիսի նորությունները բաց չթողնեք, քանի որ իրենք բավականին շատ են լինելու։ Իսկ այսօր այսքանը, պակա։ Եվ կնախնդրեի, որ եթե գործեք, ինձ ուղարկեք Instagram-ով, ես հետո ձեր աշխատանքները անպայման կցուցադրեմ իմ էջում։